Խվիչա Կվարացխելիան աշխարհի լավագույն ակումբի լավագույն ֆուտբոլիստն է այս պահի դրությամբ։ Նա պետք է ստանա ոսկե գնդակը։ Ջուդը, Մբապեն, Ռոդրին, Մեսսին այդքան էլ տպավորիչ մրցաշրջան չանցկացրեցին, նման կարծիք է հայտնել Թոնի Կրոսը։ Ուրեմն Մբապեն անհատական խաղով աշխարհի առաջնության, Չեմպիոնների լիգայի, Իսպանիայի առաջնության լավագույն գոլահար։ Մի հատ Խվիչայի ցուցանիշները նայեք, մի հատ ֆերմերների լիգա է հաղթել, մի հատ է Չեմպիոնների լիգա, մի երկու լավ, այն թոփ մակարդակի Չեմպիոնների լիգայում մի երկու լավ խաղ խաղացել։ Ու Մբապեի խաղը նայեք, էլի։ Եթե հələ Մբապեն եմ ասում, Օլիսեից ինչով լավ խաղաց Խվիչա Կվարացխելիան։ Չէ, եթե անձնական համակրանք ունեք Խվիչայի նկատմամբ, այդ ուրիշ հարց է, բայց անձնական համակրանքն ու փաստերը լրիվ տարբեր բաներ են։ Լավ ֆուտբոլիստ է, բայց որ առավել ևս որ Խվիչային ասում են Խվարադոննա, լուրջ, Մարադոնայի հետ, հələ Մարադոնայի մասշտաբն ու հանճարը ու Խվիչայի մասշտաբն ու հանճարը, լավ լուրջ, Հարի Քեյնին առհասարակ չեմ ուզում համեմատեմ ու ոչ մեկի հետ։ Էն ինչ արեց այդ տղեն 25-26 մրցաշրջանում, հենակետայինի վաղ հենակետայինն էր, playmaker-ի վաղ playmaker էր, կենտրոնական հարձակվողի ժամանակ ամենալավ կենտրոնական հարձակվողն էր։ Ու միակ արժանի թեկնածուն ըստ իս Հարի Քեյնն է։ Իսկ ինչ արեց Խվիչան, որ ասում ես տպավորիչ մրցաշրջան չունեցավ Մեսսին, Ամերիկայի չեմպիոն, մրցաշարի լավագույն գոլահար, լավագույն ասիստենտ, լավագույն ֆուտբոլիստ։ Թե Ֆրանսիայի առաջնությունը տենց այդքան գերազանցում է Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջնությունում, առաջնության։ Ամերիկայի Միացյալ Նահանգները առաջնությունում հաղթելու համար տարբեր փուլեր պետք է անցնես, ընդդեմ մրցակցային, ավելի մրցակցային առաջնություն է, քան Ֆրանսիայի առաջնությունը։ Այդքան տարբերություն չկա։ Այնի Եվրոպա է, այնտեղ ուրիշ մակարդակ է, այնտեղ ուրիշ ֆուտբոլ է, Ամերիկայում ուրիշ ֆուտբոլ է։ Այդ չի հարցը, բայց չեմ էլ համեմատում, Ֆրանսիան ուժեղ է բնականաբար, բայց այդքան տարբերություն չկա։ Աշխարհի առաջնության մասին չեմ խոսում։ Բացի չակերտավոր ծախած FIFA-ից, բոլորը համարում են, որ Մեսսին աշխարհի առաջնության լավագույն ֆուտբոլիստն է, 39 տարեկանում տես փառահեղ խաղ ցուցադրած Մեսսին, ուզում եք ասեք, ավելի քիչ արժանի է, քան Խվիչա Կվարացխելիա, լուրջ։ Իմ կարծիքով ոսկե գնդակը պետք է ստանա Հարի Քեյնը։